Հուլիսի 30-ը ՄԱԿ-ը 2013 թվականից հրճակել է որպես տրաֆիկինգի դեմ պայքարի համաշխարհային օր։ Երևույթն առանձին օրով ընդգծելու պատճառը իրազեկության բարձրացումն է։ Հայաստանում մոտ 10 տարի է, ինչ կիրառվում է այդ բառը։ Մի տեսակ մոդայիկ է դարձել տրաֆիկինգ բառի կիրառությունը։ Ըստ միջազգային հետազոտությունների, տրաֆիկինգի զոհ են դառնում հիմնականում չզարգացած կամ զարգացող երկրների բնակիչները, իսկ մարդկանց շահագործումը տեղի է ունենում զարգացած երկրներում։ Այս առումով Հայաստանը ծագման երկիր է, թեև իրավապահ մարմինները տրաֆիկինգի դեպքեր բացահայտում են նաև Հայաստանում։ Ըստ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի, մարդկանց տրաֆիկինգը շահագործման նպատակով մարդուն հավաքագրելն է, տեղափոխելը, փոխանցելը, թաքցնելը կամ ստանալը, ինչպես նաև մարդուն շահագործելը, շահագործման միջակայքի մեջ դնելը կամ պահելը։ 21-րդ դարում ստրկության տարբեր սահմանումներ կան, սակայն նրանցից ոչ բոլորն են տրաֆիկինգ։ Օրինակ, որոշ հետազոտություններ որպես ստրուկ են ներկայացնում անչափահասների բռնի ամուսնությունը, վարկերը մուծել չկարողանալը եւ այլն։ Բազմավոր մեզ մոտ 10,678 ստրուկ կա։ Ստրուկ են համարում նրանք, ովքեր անչափահաս լինելով ուժի թելադրանքով ամուսնացել են, մարդիկ, որոնք վարկեր են ստացել, չեն կարողանում վճարել այդ վարկը, ուրեմն ստիպված կլինեն դառնալ բոմժ կամ ինչ-որ մի բան, և դրանք ովորք բռնի կերպով ուրեմն մի տեղ աշխատում են։ ՄԱԿ-ի տվյալների համաձայն տրաֆիկինգի զոհերի թիվը մոտավորապես է որոշվում։ Ըստ աշխատանքի համաշխարհային կազմակերպության հետազոտությունների, միայն 2016 թվականին մոտ 41 միլիոն մարդ տրաֆիկինգի զոհ է դարձել, 16 միլիոն մարդ ենթարկվել է աշխատանքային շահագործման, մոտ 5 միլիոնը սեռական շահագործման, իսկ 16 միլիոնը հարկադրաբար ամուսնության զոհ է։ Հայաստանում թվերը բարեբախտաբար շատ ավելի հուսադրող են, թեև կարելի է ենթադրել, որ իրական վիճակագրությունը անհայտ է մնում։ Թիվը պետք է ասեմ, որ հասնում է մի քանի տասնյակների տարեկան կտրվածքով։ Տրաֆիկինգի զոհերը հիմնականում մինչև երևի 2010-11 թվականը հիմնականում խոսում էինք սեռական շահագործման զոհերի մասին։ Հիմա խոսում ենք նաև ցավոք սրտի եւ օրգանների կորզման եւ աշխատանքային շահագործման դեպքերի եւ երեխաների տրաֆիկինգի դեպքերի մասին։ Տրաֆիկինգը զենքի եւ թմրամիջոցների վաճառքից հետո երրորդ ամենախոշոր սև բիզնեսն է աշխարում։ Ըստ տարբեր ուսումնասիրությունների, հարկադիր աշխատանքի արդյունքում ամեն տարի գոյանում է մոտ 150 միլիարդ դոլար անօրինական եկամուտ, որի մեծ մասը, մոտ 100 միլիարդը, հարկադիր սեռական շահագործումից։ Հայաստանի տրաֆիկինգն իրականացվում է հիմնականում երեք ուղություններով։ Աշխարհագրությունն այս ուղությամբ մեր նախորդ տարիների հաշվետություններից, ինչպես թերևս տեղեկացված եք, երեք ուղություններ ունի. սեռական շահագործում դեպի Թուրքիա եւ Արաբական Միացյալ Էմիրություններ եւ աշխատանքային շահագործում դեպի Ռուսաստան եւ Թուրքիա։ Հայաստանում տրաֆիկինգի զոհերի թիվը 2008-2017 թվականների ընթացքում կազմել է 196 մարդ։ Զոհերը շատ են եղել հատկապես 2008 եւ 2009 թվականներին, ընդհանուր 75 հոգի, իսկ 2010 թվականից հետո տարեկան զոհերի թիվը չի գերազանցել 19-ը։ Թեև 2016 թվականին Հայաստանում գրանցվել է տրաֆիկինգի 10 դեպք եւ 22 զոհ, իսկ 2017-ի առաջին կիսամյակում 7 դեպք, որոնցից 3-ը սեռական, իսկ 4-ը աշխատանքային շահագործման։ Տրաֆիկինգի զոհ են դառնում հիմնականում սոցիալական խնդիրներ ունեցող մարդիկ, ովքեր ընկնում են ծանոթ բարեկամների թակարդը։ Շատ ժամանակ դա հարևաններն ու բարեկամներն են կազմակերպում, այսինքն մարդիկ, որոնց դու վստահում ես, եւ եթե նա ասում է, որ արի գնանք, այսինչ տեղը շատ լավ աշխատանք է, ես աշխատել եմ, վերադարձել եմ, շատ լավ գումար եմ վաստակել, արդեն բնականաբար դու հավատում ես այդ մարդուն։ Հայաստանում տրաֆիկինգի դեմ պայքարի հիմնական խոչընդոտներից մեկն այն է, որ տրաֆիկինգի առաջնային երկրներից մեկի, Թուրքիայի հետ Հայաստանը չունի դիվանագիտական հարաբերություններ, ինչը դժվարեցնում է դեպքերի բացահայտումը եւ զոհերի վերադարձը։ Մյուս հիմնական խոչընդոտն այն է, որ ինչպես եւ այլ դեպքերում, բռնության ենթարկված մարդիկ խուսափում են այդ մասին պատմելուց։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։